aveli can mectarie, inci Erevanum gorzume, așchara hărcea grohe aprancanișii, haiastanian paștonacan ierașchicain spasartman kentrom vacearchi serahe. Այն ունիկալ է տարածաշրջանում եւ միակը Հայաստանում, որ երաշխիքային սպասարկում է տրամադրում սանիտարական տեխնիկայի համար։ Կենտրոնը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Պրակտիկ լուծում օպտիմալ գին։ Սա այն կարգախոսներից է, որով առաջնորդվում է ընկերությունը։ Հուսալիություն եւ ֆունկցիոնալություն։ Որակ, որը կրում է պատրաստված է Գերմանիայում պիտակը։ Եվ սրանք պարզապես խոսքեր չեն, այլ միջազգային չափանիշներին համապատասխան բարձրակարգ ապրանք եւ սպասարկում Հայաստանում։ Գրոհեի յուրաքանչյուր արտադրանք հիմնված է բրենդի 4 հիմնական արժեքների վրա. որակ, տեխնոլոգիա, դիզայն եւ կայունություն։ Կարևորելով հաճախորդների պահանջները գրոհը ստեղծում է խելացի, կյանքի որակը բարելավող եւ կայուն արտադրանք, իսկ որպես հավելյալ արժեք նոր մակարդակի կոմֆորտ։ Մերսերահի Թերևս ամենակարևոր առանձնահատկությունը դա մասնագիտացված խորհրդատվությունն է։ Միտապասում, որ մեզ մոտ բոլոր ծորակները միացված են ջրին, հենց տեղում հաճախորդը կարող է գալ, փորձարկել, տեսնել։ Եվ շատ կուզենամ առանձնացնեմ գրոհե ապրանքանիշի այս երկու կարևոր ջրային համակարգերը։ Grohe Blue Home համակարգը, որը որ բացի խողովակային տաք եւ սառը ջրից հնարավորություն է տալիս տան ունենալ ֆիլտրված սառեցված ջուր եւ երկու տեսակի գազավորված ջուր։ Եվ Grohe Red համակարգը, որը որ նորից բացի խողովակային տաք եւ սառը ջրից արդեն հնարություն է տալիս 100 եւ ավել ջերմաստիճանի ջուր ունենալ հենց անմիջապես ծորակից։ Սրահում տեսականին շատ բազմազան է, ներկայացված են հարյուրավոր նմուշներ, որոնցից յուրաքանչյուրը պատրաստված է ամենավորակյալ նյութերից։ Դիմացկուն են քերծվածքների, ներկերի եւ բարձր ջերմաստիճանի նկատմամբ։ Սպասարկման եւ վաճառքի կենտրոնը ներկայացնող United Technical Service ընկերության նպատակները հեռանկարային են։ Ընկերությունը չի սահմանափակվում միայն վաճառքով, լավ սպասարկմամբ կամ երաշխիք տրամադրելով։ Ընկերությունը ցանկանում է նոր մշակույթ ձևավորել ոլորտում, վերապատրաստել լավագույն մասնագետներին եւ հայաստանյան շուկայի համար նոր նշաձող սահմանել։ Այս նպատակով կենտրոնի աշխատակիցները որակավորման բարձրացման դասընթացներ են անցնում գրոհե ընկերության մասնագետների կողմից։ Երաշխիքով ստացած ապրանքները այս հատուկ ստենդի միջոցով մենք ստուգում ենք, վերանորոգում ենք եւ վերադարձնում ենք հաճախորդին։ Գտնելը շատ հեշտ է Դավիթ Անհաղթի 9 ֆրանսիական համալսարանի հարևանությամբ։ Այցելեք եւ գերմանական կատարությունը կգտնեք ամեն ինչում։